Հարգելի գործընկերներ, շատ երկար մտածեցի, թե հարցս ում պիտի ուղեմ, բայց կարծում եմ, որ երևի թե մշակույթի նախարարը իզորու լինի այդ հարցին պատասխանելու։ Մենք այստեղ բացառիկ հնարավորություն և իրավունք ունենք կառավարությանը դիմ ուղղելու հարցեր, որոնք ուզում են մեր հանրությանը և որոնց լուծման ճանապարհին նրանք ուղղակի անզոր են։ Կոնկրետացնեմ հարցս, ուրեմն ամիսներ առաջ, շուրջ 8 ամիս առաջ, Forpost Art ընկերությունը, որը համերգային ծրագրեր է նախապատրաստում Հայաստանում, հրավիրել էր Էրոս Ռամազոտին և համերգը տեղի չունեցավ, կարծում եմ բոլորը ծանոթ եք այդ խնդրին, և քանի որ դեր դեկտեմբերից վաճառվել էին տոմսերը և մեծ գումարներ են ըստ էության մարդիկ վճարել այդ տոմսերը ձեռք բերելու համար, և մինչև այսօր այդ գումարները հետ վերցնելու հնարավորություն չունեն և չգիտեն ինչ ում դիմեն, ինչ անեն։ Ես ինքս առնչվել եմ այդ խնդրի հետ և 3 անգամ խափել են խոստանալով գումարը վերադարձնել։ Չգիտեմ, այստեղ մշակույթի նախարարը իզորու է այս հարցին պատասխանելու թե չէ, բայց իմ նպատակը նաև իրապահ մարմինների ուշադրությունը այս հարցին բևեռելու է ուղղված, որտեղ ես կարծում եմ, որ այստեղ շատ լուրջ կոռուպցիոն հարցեր կան և մեզ գումարների հետ գործում ենք, որը հավանաբար շրջանառում է հենց այդ ընկերությունը, ինչ լծակներ ունենք նրանց պատժի ենթարկելու և նաև կոմպենսացիա վճարելու այդ գումարները երկար ժամանակ պահելու համար։ Խնդրեմ։ Հարցին պատասխանի արդարադատության նախարար Արփինե Հովհաննեսյանը։ Հասկային ժողովի մեծ արգով նախագահ, մեծահարգ վարչապետ, հարգելի գործընկերներ, հարգելի Տիկին Սարգսյան, ձեր բարձրացրած խնդիրը ըստ էության որքան էլ որ մասնավոր դեպք է և որքան էլ որ գուցե տարածված կամ ոչ այնքան տարածված, բայց այդուհանդերձ վերաբերում է շատ պարզ մի իրավական կարգավորման, խոսքը վերաբերում է պարտավորությունների չկատարմանը կամ ոչ պատշաճ կատարմանը։ Քաղաքացիական օրենսգիրքը հստակ նախատեսում է այն իրավական կառուցակարգերը, որոնց դեպքում, երբ պարտատերը կամ պարտապանը համապատասխանաբար տվյալ դեպքում ձեր նկարագրած իրավիճակում, այն կազմակերպությունը, որը հանձն է առել և որը իրականացրել է տոմսերի վաճառք և այնուհետև դրա դիմաց չի մատուցել պատշաճ ծառայություն, հետևաբար պիտի դրա համար վրա հասնեն իրավական հետևանքներ։ Իսկ իրավական հետևանքներից առաջինը բնականաբար ուրեմն համապատասխան վճարված գումարների վերադարձն է և ինչու ոչ անհրաժեշտության դեպքում իրական վնասի, որոշակի դեպքերում նաև բաց թողնված օգուտի հատուցումը, բայց եթե բնականաբար պարտապանը և պարտատերը այս դեպքում չեն գալիս պատշաճ համաձայնության, ինչ ժամկետներում, ինչպես պիտի փոխհատուցում իրականացվի, բայց դա փաստ է, որ դա պիտի իրականացվի, ապա դրա համար գործում է դատական մեխանիզմը, դատական կարգով այդ գումարների բռնագանձման ինստիտուտը։ Թերևս այլ իրավական կառուցակարգ այս պահի դրությամբ ծանոթ չլինելով պայմանագրին և մի շարք այլ մանրամասների դժվար թե կարողանամ ձեզ տրամադրել։ Արձագանքի համար Լյուդմիլա Սարգսյան, երրորդ խոսափող։ Տիկին նախարար, խոսքը վերաբերվում է հազարավոր քաղաքացիների, որ համերգը պիտի տեղի ունենար Համալիրում։ Եվ ըստ էության մարդիկ արդեն, տոմսը երևի գիտեք, 10,000-ից մինչև 50,000 սահմաններում է եղել։ Եվ 1-2 տոմսի համար մարդիկ մինչև 100-120,000 գումար են վճարել, որպեսզի մասնակցեն այդ համերգին։ Հիմա սա մասսայական բնույթ կրող խնդիր է։ Այս ընկերությունը ինչ-որ ձևով պատասխանատվության պիտի ենթարկվի, թե չէ, և ով է իրավասու ընդհանրապես այդ խնդրին ինչ-որ ընթացք տալու։ Ես չգիտեմ, դա մշակույթի նախարարությունն է, արդարադատության նախարարությունն է, բայց ես ահազանգում եմ այդ խնդրի մասին և ակնկալում եմ, որ ինչ-որ կերպ կառավարությունը կարձագանքի դրան, որտեղ բազմաթիվ քաղաքացիների իրավունքներ ոտնահարվել են, և ըստ էության գողուն է տեղում։
ունեցել։ Եվ այդ խումբը, եւ այդ ընկերությունը դեռ էլի ընկերություններ է հրավիրում, հետո չեղյալ համարում, այդ համերգային խմբեր է հրավիրում, հետո չեղյալ համարում։ Ես կարծում եմ, որ սա շատ լուրջ խնդիր է, որին պետք է ընթացք տալ։ Եվ վերջին հաշվով, ինչ որ ձևով քաղաքացու իրավունքը պիտի պաշտպանվի, թե ոչ։ Հարգելի Տիկին Սարգսյան, միայն այն հանգամանքը, որ այսօր ազգային ժողովի դահլիճում հնչեցվում է այդ հարցը, դա արդեն նշանակում է, որ դրան կարևորություն է ընձեռել նվազագույն ազգային ժողովի մեկ պատգամավոր, որը հարկ է համարել դա հնչեցնել ազգային ժողովի խոսափողից։ Եվ բնականաբար ձեր փաստարկները առայն, որ դա կրում է մասսայական բնույթ, բնականաբար քաղաքացիական իրավական տեսանկյունից կամ վեճի գնահատանքի տեսանկյունից ինչպիսին է այդ վեճը, մասնավոր իրավական թե հանրային իրավական, այդ տեսանկյունից շատ բան այդտեղ չի փոխվում, շարունակում է վեճը մնալ մասնավոր իրավական կարգավորման դաշտում, բայց միևնույն ժամանակ կա մեդալի հակառակ կողմը, եւ եթե կա զանգվածային, ուրեմն այստեղ խախտումներ, բնականաբար դուք արդեն իսկ ձեր հարցադրմամբ կառավարության ուշադրությունը հրավիրեցիք այս խնդրի վրա, եւ ես կարծում եմ իրավասում արմինները յուրաքանչյուրն իր իրավասության շրջանակներում հնարավորինս հետևողական կլինի այդ ամենին, եւ եթե այդտեղ կա նաեւ քրեական հանցակազմի տարեր կամ հատկանիշներ, ապա բնականաբար իրավապահ արմինները եւս դրան ականջալուր կլինեն եւ անարձագանք այդ ամենը չի մնա, բայց համենայն դեպս նորից եմ ուզում ասել, որ այն հանգամանքը, որ դուք բարձրաձայնեցիք, սա նվազագույնը նշանակում է կառավարության ուշադրությունը հրավիրել այդ խնդրի վրա։ Շնորհակալ եմ։